Ադրանումը մեր բարձրանքների ու երազանքների իրականացման 70-ամյակը։ Այսօր մայիսի 28-ն է։ Առաջին Հանրապետության հիմնադրման մասին ազդարարող Խարամ Մանուկյանի ձայնը խորհրդային Հայաստանում էլ շատերի համար լսելի էր։ Ինչպես օրինակ Կենտկոմի առաջին քարտուղարի հրամանը։ 1918-ին հայոց դիվանագետներն ու դիվանագիտությունը Սարդարապատի ճակատամարտում էր, որտեղ հաղթանակը բանաձևեց թուրքին հասկանալի լեզվով։ Մեր ավարը սեփական հողի վրա ապրելու իրավունքն էր, որն ամենասկզբում զբաղեցնում էր ընդամենը 12,000 քառակուսի կիլոմետր։ Այդպես գրվեց Բաթումի պայմանագրում, բայց պատմությունը այլ բան էր նախատեսել։ Եթե հաշվենք, որ մի քանի հազար ազգերի մեջ ընդամենը ոչ լրիվ 200-ը ունեն պետական անկախության կարգավիճակ, դա ինչ-որտեղ նաև բախտի բան է, ոչ միայն խելքի ու աշխատանքի։ Հրանտ Խաչատրյանի խոսքով միջին վիճակագրական քաղաքացին հաճախ անկախությունն ու պետականությունը չի ընդունում որպես սեփականություն, որովհետև նրա արժեհամակարգում անկախությանը հավասարեցված այլ արժեքներ էլ կան։ Այս սերունդը գոնե դպրոցում և հեռուստացույցով, զանգվածային լրատվամիջոցներով անկախության մասին լավ բաներ էլ է շատ լսում։ Մեր սերունդը նման բաներ ընդհանրապես չէր լսել, որովհետև դա արգելված էր, բայց մենք կարողացանք հասկանալ։ Մեր ընտանիքում, օրինակ, Անդրանիկ Օզանյանի, Անդրանիկ Փաշայի անունը, դա սրբադասված անուն էր, ես շատ փոքր տարիքից եմ հիշում։ Ինչպես առաջին հանրապետության տարիներին, այնպես էլ 88-ին պետության համար ճակատագրական պահերից դուրս գալու շնորը պատկանել է առանձին անհատներին։ Համոզված է այդպիսի իրավիճակներում փորձված ազատամարտիկի, Շահեն Մեղրյանի որդին։ Նա հետաքրքիր դեպք է հիշում։ Պլովդիվ քաղաքում հայրիկը խորամանկաբար ադրբեջանցիներին ներկայացրել էր, որ այս արձանը խորհրդային միության, այսինքն հայրենական պատերազմի հերոսներից մեկի արձանն է, և ադրբեջանցիներին նկարել էր Անդրանիկ Փաշայի արձանի տակ Պլովդիվ քաղաքում։ Առաջին Հանրապետության հռչակումից 104 տարի անցել։ Խորհրդային 70 տարիները այդպես էլ չկարողացան լրացնել Արամ Մանուկյանի ձայնը և պատմությունը կրկնվեց։ Առաջին Հանրապետությունից մենք ժառանգեցինք դրոշը, զինանշանը, օրներգն ու անկախ պետություն ստեղծելու գաղափարը։ Զինավոր Մեղրյանը իր հորից ժառանգել է հետևյալ պատգամը։ Մի արտահայտություն, որ մինչև հիմա չեմ մոռանում և անընդհատ ականջիս մեջ է, որ հիշիր, որ դու իմ գործի շարունակողն ես։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։